Դանակահարության միանգամից 3 դեպք Լոռու մարզում 3 երիտասարդի վանդանոցում է, նրանց վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Գերմանիայի միջազգային համագործակցություն կազմակերպության ներկայացուցիչները Լոռու մարզում էին, նրանց ընդունել է փոխմարզ Պետովան Էստադևոսյանը։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղված հերթական քայլը մարզկենտրոնում քննարկել են տեղեկատվության տրամադրման ուղիները։ ԴՎԲՏ 2 ստանդարտի սարքերի նոր հոսք Լոռու մարզ, ովքեր հնարավորություն ունեն ստանալ դրանք, պարզել է մոլորակը։ Ավականունից Վանաձորի քաղաքապետարանում օրակարգային 12 հարցերի ճակատագիրը և որվա մշակութային պատկերը Բասենցին ներկայացել է հերթական ցուցահանդեսով։ Մարզային եթերում մոլորակ լրատվականն է, բարև ձեզ։ Եվ այսպես դանակահարության միանգամից 3 դեպք Լոռու մարզում 3 երիտասարդի վանդանոցում է, երկուսի վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Վանաձորի բժշկական կենտրոնում տուժածների վիճակով հետաքրքրվել է Վաչե Մադինյանը։ Նախորդին կյանքին վտանգ հանդիսացող կտրած ծակած վնասվածքով Վանաձորի բժշկական կենտրոն են տեղափոխվել 3 երիտասարդ։ Հունիսի 8-ին տեղի ունեցել վիճաբանություն, որի հետևանքով դանակարվել է Վանաձորի 25-ամյա բնակիչ Վահագն Թորոսյանը։ Տուժածը դանակարվել է Երևանյան 90 շենքի հարևանությամբ գտնվող խանութի մոտակայքում վիճաբանության ընթացքում։ Թե ինչ հանգամանքներում ու ովքեր են դանակարել երիտասարդին, դեռևս պարզ չէ։ Դանակարված երիտասարդը ժամը 19:45-ին կրծքավանդակի ծակած կտրած վերքերով տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, վերջինիս վիճակը ընդունման պահին գնահատվել է ծանր։ Ընդունվելուց անմիջապես հետո հետազոտվել է, կազմակերպվել է անհրաժեշտ միջամտություններ և հիվանդը տեղափոխվել է վիրահատարան, որտեղ իրականացվել է վիրահատությունը։ Նույն օրը Վանաձորի երկաթուղայինների այգու հարակից տարածքից հիվանդանոց են տեղափոխվել նաև Լոռու մարզի Թումանյան համայնքի բնակիչ 1997 թվականին ծնված Արշակ Պողոսյանը և Վանաձոր քաղաքի բնակիչ 1994 թվականին ծնված Մերուժան Եղինյանը, վերջինները ստացել են որովանի կտրած ծակած թափանցող վերքեր։ Եղինյան Մերուժան, որի մոտ ախտորոշվել է կրծքավանդակի հետին մակերեսի կտրած ծակած թափանցող վերք հեմոպնևմոթորակս, երրորդ երիտասարդը, նրա վիճակը ևս գնահատել է ծանր, ունեցել են արտահայտված արունահոսություն։ Ընդհանուր պահին երիտասարդների կյանքին վտանգ է սպառնացել, բայց բժիշկների արագ և օպերատիվ աշխատանքի շնորհիվ վիրավորների կյանքը փրկվել է։ Ներկայումս երիտասարդներից երկուսը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, նրանց վիճակը գնահատվում է ծանր։ Դեպքերի արդիվ հարուցվել է քրեական գործ, առաջին դեպքի վերաբերյալ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասով, իսկ երկրորդ դեպքի վերաբերյալ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետով։ Հանցագործությունների բացահայտման ուղղությամբ կատարվում են լայնածավալ քնչական և դատավարական գործողություններ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Գերմանիայի միջազգային համագործակցության կազմակերպության ներկայացուցիչները Լոռու մարզում էին, նրանց ընդունել է փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանը։ Գերմանացի հյուրերի հետ քննարկած հարցերի մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Գերմանական GIZ կազմակերպության հետ մարզը մի շարք ծրագրեր է իրականացնում։ Հարթական հանդիպումը կայացավ Լոռու մարզպետարանում։ Լոռու մարզպետի տեղակալ Հովհաննես Թադևոսյանը մարզպետարանում հյուրընկալեց Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության ներկայացուցիչներին, մասնավորապես Գերմանիայի Դաշնային Հանրապետության Լյուդվիգսհաֆեն քաղաքի քաղաքապետարանի բնապահպանության վարչության պետին, քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարին ու քաղաքների միջև համագործակցության պատասխանատուին։ Փոխմարզպետը համառոտ նախ ներկայացրեց Լոռու մարզն իր արդյունաբերական հնարավորություններով։ Հովհաննես Թադևոսյանը կարևորեց նաև GIZ կազմակերպության կողմից մարզում իրականացվող ծրագրերը։ Մենք ամեն ինչով պատրաստ ենք համագործակցել, համատեղել ցանկացած տիպի տեղեկատվություն, աջակցություն և բնականաբար մեկականի շնորհակալություն հայտնել գերմանական կողմի, Գերմանիայի Դաշնային Հանրապետության ծավալած հետաքրքրության և օգնության համար։ Համայնքների զարգացում հարավային Կովկասում ծրագիրը 2010 թվականից է Հայաստանում իրականացվում, որի գործընկերն է տարածքային կառավարման և զարգացման նախարությունը։ Այն ունի մի շարք բաղադրիչներ ու ենթափուլեր։ GIZ կազմակերպությունն աջակցում է համայնքների խոշորացման ծրագրի իրականացմանը, թիմ համակարգում է աջակցում համայնքապետարաններին առավել որակյալ ծառայությունների մատուցման հարցում։ Ծրագրի կարևոր բաղադրիչներից է երկու երկրների քաղաքների միջև փորձի փոխանակումը, որն իրականացվում է քաղաքների ցանց նախաձեռնության շրջանակներում։ GIZ ծրագրերի համակարգող Անժելա Սաղաթելյանն առանձնացնում է լավագույն օրինակը՝ Լյուդվիգսհաֆենի և Վանաձորի համագործակցությունը, որի արդյունքում Վանաձորում կյանքի է կոչվել աղտոտված վայրերի կադաստր պիլոտային ծրագիրը։ Գերմանացի փորձագետների ուսումնասիրությունները պարզել են, որ Վանաձոր քաղաքում բնապահպանական առումով վտանգ ներկայացնող հատվածները քարտեզագրված չեն։ Ունենք մենք կադաստր
հողերի շինությունների կադաստր, բայց առանձնացնել վտանգված հողերը, առանձնացնել, որպեսզի հետագայում այդ հողերի վրա չկառուցվի որևէ շինություն, որը կարող է վտանգ սպառնալ մարդկանց առողջության դասանդի կամ ասենք ուսումնական երեխաների հետ կապված, նույնիսկ խաղարակը չի կարելի թողերում ուրեմն կառուցել։ Մենք պիլոտային ծրագրի շրջանակներում ստեղծեցինք ուրեմն քին գործարանի տարածքի այդ վտանգված հողերի կադաստրը, սալարի ու այլ ծրագիրեր, դասընթացներ կազմակերպել ՋԱԶԵՏ-ի կողմից քաղաքապետանի և կադաստրի աշխատակիցների համար, որ կարողանան ծրագրից օգտվել։ Ուրեմն հաջորդ քայլը, որ մենք մտածում ենք, դա Պոչամբարի, քիմ գործանի Պոչամբարի, որը տարոն 4 թաղամասինքից է, ճիշտ է, քաղաքի վարչական տարածքներից դուրս է, բայց հետևանքները անմիջապես գալիս են քաղաք։ Ուրեմն այդ Պոչամբարի լիկվիդացիայի խնդիրն է։ Քաղաքների միջև համագործակցության պատասխանատուն Մարսել Յուրգանտն իր հերթին շնորհակալություն հայտեց հյուրընկալության համար և նույնպես կարևորեց ՋԱԶԵՏ-ի կողմից իրականացվող այս ծրագրերը։ Հանդիպման ավարտին հուշանվերներ փոխանակվեցին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղված հերթական քայլը մարզկենտրոնում քննարկել են տեղեկատվության տրամադրման ուղիները, Անի Հարությունյանն է մանրամասնում։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի ջանքերով մեկնարկել է մարզերում տեղեկատվության տրամադրման ծրագիրը։ Ծրագրի նպատակն է մարզերում գործարարներին տրամադրել անհրաժեշտ տեղեկատվություն, ինչպես հանրապետության ներսում տեղի ունեցող հարկային օրենսդրության փոփոխությունների, այնպես էլ արտադրանքի արտահանման և միջազգային շուկայում ճիշտ և նպաստավոր պայմաններում աշխատանքի վերաբերյալ։ Այստեղ այսօր ներկայացվել է ոչ միայն ՄՏԶԱԿ-ի ծրագրերն ու գործիքները, այլ նաև այլ աջակցող կառույցները, որտեղ կա նաև ֆինանսական օժանդակության բաղադրիչներ։ Կլոր սեղան քննարկման մասնակիցներն էին հասարակական կազմակերպությունների, քաղաքապետարանի, մարզպետարանի, եվրոպական զարգացման և վերակառուցման բանկի ներկայացուցիչներ։ Հանդիպման բուն նպատակից զատ վերհանվեցին գործարարներին հուզող հարցերը, խնդիրները և տեղում փորձեցին լուծումներ գտնել։ Հանդիպման հրավիրված են հասարակական կազմակերպություններ, որոնք զբաղվում են, որոնց գործնական ոլորտը տնտեսության զարգացումն է, պետական հիմնարկություններից, համայնքապետարաններից հրավիրված մեր, ինչպես նաև այն գործարարները, ովքեր ներկայումս զբաղվում են արտահանումով և ունեն ապագայում պոտենցիալ, արտահանման մեծ պոտենցիալ ունեն, որոնց կհետաքրքրի նախորոք ծանոթանալ Եվրոպական Միության երկրների օրենքներին, արտահանման օրենքների ընդացակարգերին ծանոթանալու կապակցությամբ։ Ապագայում մարզերում տեղեկատվության տրամադրման ծրագիրը իր առաջարկներով և ծրագրերով հանդես կգա Արարատի և Արմավիրի մարզերում։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ ԴՎԲՏ 2 ստանդարտի սարքերի նոր հոսք լորու մարզ, ովքեր հնարավորություն ունեն ստանալ դրանք, պարզել է իմ գործընկերը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի դեկտեմբերի 24-ի սոցիալապես անապահով ընտանիքներին ԴՎԲՏ 2 ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունիչ սարքերի բաժման կարգը հաստատելու մասին որոշման մեջ կատարվել են մի շարք փոփոխություններ։ 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված և 34.6% և ավելի անապահովության միավոր ունեցող քաղաքացիներից բացի, այսուհետ սարքերը կտրամադրվեն նաև Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ զոհված զինվորական զինծառայողների 2015 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ ընտանիքների անապահովության գնահատման համակարգում հաշվառված և 30.85% ու ավելի միավոր ունեցող կամ միայն անաշխատունակ անդամներ ունեցող ընտանիքներին։ Սարքավորումների հերթական քանակը հասավ մարզկենտրոն։ Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ զոհված զինծառայողների ընտանիքների անդամներ։ Այս ընտանիքներին կտրվի 383 ուրեմն սարք։ Իդեպ ասեմ, որ վերլուծությամբ հաստեցինք, որ այս երկու փուլերով տրված սարքավորումների համաձայն, ուրեմն Վանաձոր և Գուգակ տարածաշրջանում արդեն ապահովությունը կկազմի 99.68%,
Սպիտակում 95.66%-ական, Ստեփանայան եւ Թումանյանի տարածաշրջաններ ամբողջությամբ 100%-ով արդեն փակվում է, այսինքն բավարարության այդ մակարդակը, ուրեմն վերլուծությունը կատարել են կանապահության գնահատման, ուրեմն համակարգի տվյալներով։ 95.86% կփակվի արդեն տաշիրի թևը, ընդհանուր առմամբ մարզը 99.55%-ով, այսինքն այս սարքային բավարարվածությունը ուրեմն կունենա։ Վալերի Ջաղինյանի խոսքով բազաները ձևավորվել են ստարածքային կենտրոնների հասցեների օգնության պաշտպան անձնագիրը կփակցվի տեսանելի վայրում, պաշտպան կետերն ընտրվել են նախարարության կողմից եւ ԴՎՊՏ2 ստանդարտի թվային հեռուստատեսային ընդունից սարքերն էլ տրվում են անվճար։ Եվ օգնությունը կարող են ստանալ ցուցակի մեջ ընդգրկված անձը եւ ուրեմն կամ նրա ընտանիքի որևէ, ուրեմն ընտանիքում հաշվառած որևէ չափած անդամներից մեկը։ Իսկ եթե այն ընտանիքը, որը այն անձը, որը չի կարող, այսինքն շահառուն, որ օգնության ստացման անհաղթայելի դժվարության, հիվանդության, ծերության, հաշմանդամության, անշարժունակության դեպքում չի կարող ուրեմն ներկայանալ, այդ դեպքում ձեռքով ինքը համաձայնություն է գրում, նոտարի վավերացում պետք չի։ Եվ ուրեմն իր սոցիալական անձնագիրը եւ տվյալ անձը, որը պետք է ներկայանա, իր անձնագիրը եւ այդ համապատասխան, ինչպես ասացի, լազուրագիր ներկայացնում եւ այդ սարքը ստանում։ Այսպիսով անալոգայինից թվայինի անցումը եւ տիրույթի ապահովվածությունը մարզում 100% է գործում։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ավականունից Վանադորի քաղաքապետարանում օրակարգային 12 հարցերի ճակատագիրը առաջարկվող տեսանյութում։ Հունիսի 7-ի ավականունիստի օրակարգում ընդգրկված էր 12 հարց, առաջինը Վանաձոր համայնքի ավականու 2015 թվականի դեկտեմբերի 23-ին ընդունած Վանաձոր համայնքի 2016 թվականի բյուջեն հաստատելու մասին TIF-55N որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին էր։ Խոսքը վերաբերում էր քաղաքացիական ակտերի գրանցման համակարգում ֆինանսական փոփոխություններին։ Մենք նախատեսել էինք անցյալ տարվա կտրվածքով մետաստարված վերա ներքին կառավարության կողմից ներկայացնելու 28600 գրամի տարբերություն է առաջացել։ Մենք այդ թվեր մուտքային եւ երկային իմաստով ավելացնել 28600 գրամ։ Օրակարգային երկրորդ հարցը Վանաձորի գործարանային փողոցի թիվ 1 կամրջի ծախսային ծրագրերը հաստատելուն էր վերաբերում։ Պահանջվող գումարը կազմում էր 30 միլիոն դրամ։ Աջակցության ակնկալիքով այս տարի խնդիրը կրկին կբարձրացվի կառավարության օրակարգ։ Կառավարության օրակարգում արդեն քննարկվելու համապատասխան քայլեր են ձեռնարկվել Հալաբյան փողոցի կամրջի նորոգման ուղղությամբ։ 2017 թվականի պետբյուջեից հայտարարվող ծախսերի հաստատման եւ սուբվենցիաների ստացման հարցին ավականին միաձայն դրական քվեարկեց։ Պահանջվելու գումարը 100 միլիոն դրամ, ինչպես գիտեք, արդեն հաստատել է Արմեն Հալաբյան քաղաքի համար, ինչպես հաստատել է Վանաձորի ծառայամարտի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցի մասնաշենքի վերակառուցման համար էլ անհրաժեշտ է 46.652.190 դրամ։ Գումարի համար կրկին կդիմեն կառավարություն։ Օրակարգի հաջորդ հարցով ավականին հաստատեց անհատական բնակարանաշինության համար սահմանվող կադաստրային արժեքի մեկնարկային գները։ Անհատական բնակարանաշինության համար Օրակարգի 6-րդ հարցը վերաբերում էր հողատեսքի նպատակային նշանակության փոփոխմանը համաձայնություն տալուն, ըստ որի բնակելի հասարակական եւ այլ տեսակի հողերը տրվելու են գերեզմանների կառուցման նպատակով։ Վանաձոր համայնքի 2015 թվականի դիտարկման հաստատությունները հաստատելու մասին զեկուցող ավաքյան։ Հիմնական միջոցները 4,865,000 դրամ արժեքով, պաշտպանները 151,000 արժեքով։ Դուրս է գրվել 11,864,300 դրամ արժեքով, հիմնական միջոցները 10,240,000 դրամ, պաշարներ 9,640,000 դրամ։
Հաջորդի 8-րդ հարցով խոսվեց համայնքում հանրային բաց լսումների կամ քննարկումների կազմակերպման և անցկացման կարգը հաստատելու և Վանաձոր համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի 75-ին որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին։ Համայնքում տեղական ինքնակառավարմանը բնակիչների մասնակցության կարգը հաստատելու և Վանաձոր համայնքի ավականու 2016 թվականի մարտի 15-ի թիվեն որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին հարցը եւս միաձայն դրական արձագ ընդգտան։ Կարող առանձնացնել համայնքի արդյունքի բնակիչ մրցանակը ցանկության դեպքում, կարող է համայնքի ղեկավարը կամ փոխհատուցական անհրաժեշտության ներկայացված փոխհատուցական մարմինը ներկայացնել տվյալ մրցանակին, նաև տարբերակված է բնակչության մասնակցության արդյունքի պաշտպան դեպքում, պաշտպան ձևերը, ինչպես նաև հնարավորություն է նախատեսված ձևավորել ոչ ֆորմալ խմբեր, ֆոկուս խմբեր, ինչպես նաև բնակչության 15 տարի դասած 1.1% սրահարակ միջոցով հավանաբար համայնքի առաքանու քննարկումը ներկայացնել նախագիծ։ Հայրենական մեծ պատերազմի վետերաններին և Արցախյան պատերազմի մասնակիցներին, զին հաշմանդամներին, այդ թվում երկրապահ կամավորներին, գույքահարկի և հողիհարկի գծով արտոնություններ սահմանելու մասին առաջարկից որոշվեց հաստատել միայն հայրենականի մասնակիցների արտոնությունները, իսկ հարցի մյուս բաղադրիչների ուղղությամբ իրականացվի տվյալների ճշգրտում։ Օրակարգի հաջորդ հարցը փաստաբան Արտակ Ոսկանյանին լիազորելու մասին էր։ Վանաձորի քաղաքապետարանը համայնքների միության և Լոռու մարզպետարանի առաջարկով ավականու հավանություններ ներկայացրել նաև քաղաքապետերի դաշնագիր առաջարկ վելք ծրագրին ընդհամակցելու հարցը։ Իդեպ դաշնագրին ընդհամակցում է նաև Սպիտակ քաղաքը։ Մտնելով այս ծրագրի մեջ, մենք նախ կազմում ենք մեր քաղաքի համար էներգախնայողության ծրագիր, որը կազմելուց հետո հաստատվում է ապականու կողմից և ներկայացվում է տարբեր կառույցներում ֆինանսական միջոցներ հայթայթելու համար, էներգավերականգնող և էներգախնայող ծրագրեր իրականացնելու համար։ Մեր պարտավորությունները այս ծրագրի շրջանակներում ԵՄ-ի կողմից 2020 թվականի համար սահմանված նպատակների սահմաններից դուրս գալ, նվազացնելով ածխաթթու գազի արտանետումները համապատասխան տարածքներում 20%, ներկայացնել կայուն էներգիայի գործողությունների ծրագիր, ներկայացնել գործողությունների իրականացման հաշվետվություն նվազագույնը յուրաքանչյուր 2 տարի 1, կազմակերպել էներգիայի օրեգ հետախորդի և այլ շահագրգիր կողմերի հետ համագործակցությամբ մասնակցել և ներդրում ունենալ ԵՄ-ի քաղաքապետերի տարեկան համաժողովին։ Ինչ վերաբերում է ավականու անդամների այն մտահոգությանը, թե ինչ պարտավորություններ և ֆինանսական ինչ ծախսեր կարող է պահանջել այս գործընթացը, զեկուցողը պատասխանեց, որ այս ծրագիրը ֆինանսական պարտավորություններ չի ենթադրում, միակ պահանջը մասնագետի ներգրավումն է, իսկ այդ հարցը կարելի է կարգավորել աշխատակիցներից մեկի վերապատրաստման միջոցով։ Վանաձորի ավականու հերթական նիստին քննարկվեցին նաև ընթացիկ այլ հարցեր։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Եվ որվա մշակութային պատկերը Բասենցին ներկայացել է հերթական ցուցահանդեսով, նկարիչը փոքր տարիքից է զբաղվում արվեստով։ Սա նրա աշխատանքների 4-րդ ցուցահանդեսն է, որին ներկայ են եղել Գուգարաստեմի առաջնորդն ու Լորո փոխմարզվետ Տիգրան Բադոյանը։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում կայացավ Արտյոմ Բասենցու անհատական ցուցահանդեսը։ Ներկայացված էր նկարչի վերջին տարիների կտավները, թվով 44 գործ։ Մինչ այս ցուցահանդեսը Բասենցին անհատական ցուցահանդես է ունեցել Վանաձորում և Երևանում հայ արվեստասերներին ներկայացնելով իր կտավները։ Մեկ անհատական ցուցահանդես էլ ունեցել է Ռուսաստանի Ռոստով քաղաքում։ Այս ցուցահանդեսը ինձ համար շատ սպասված ցուցահանդես էր, որովհետև 2009 թվականի ծեսկոմ ես իմ սիրելի քաղաքացիների դատին չէի ներկայացել, որը որ շատ իմ համար կարևոր է։ Երիտասարդ նկարիչը նկարչությամբ սկսել է զբաղվել դեռ դպրոցական տարիքից, Բասենցին մինչ օրս հիշում է իր առաջին նկարը։ Դպրոցական տարիներից սկսած և արդեն բարձագույն ուսումնական հաստատությունում Բասենցու մեջ ձևավորվեց նկարչության նոր ոճ, որը նրա գործընկերներն անվանում են Բասենցական ոճ։ Իմ առաջին նկարը եղել է դպրոցական պայուսակ, գծանկար։ Շատ հետաքրքիր աշխատանքներով է ներկայանում, տեսնում ենք, որ ցանկացած աշխատանքի մեջ կա յուրահատուկ մոտեցում, անհատականություն և մեկը մյուսից տարբերելով պահպանում են Բասենցական, այսպես ասած, ոճը, ինչը շատ ուրախալի է և գովելի է։ Գույները, կերպարները, կառուցվածքը շատ հետաքրքիր է։ Ինձ թվում է, որ այսպիսի նկարիչ մեզ շատ է պետք։ Ինքը շատ յուրահատուկ ձեռագիր ունի, բոլոր նկարիչներից շատ հետաքրքիր է տարբերվում։ Ինչի համար է տարբերվում, որովհետև իր գործին անկեղծ մոտենում։ Դրա համար ինքնիսկ արդեն տարբերվում է։
Ցուցահանդեսին ներկա են Գուգարաց թեմի առաջնորդ տեսեպո արքեպիսկոպոս Չուլջանը, Լոռու փողմարզ պետ Տիգրան Բադոյանը, պաշտոնատար Այլանդզինգ, նկարչի ընկերները և ուղակի արվեստասերներ։ Վաճամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ առաջարկում եմ 911-ի օրագիրը, օրվա արտակարգ դեպքերի պատկերը Անի Հարությունյանի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին խոսենք 911 օպերատոր Նելի Անտոնյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ ինչ կանչեր եք սպասարկել։ Բարև ձեզ, այսօրվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոն ստացվել է մոտավորապես 160 հեռախոսազանգ, որից 3-ը սպասարկվել է եղել կենցաղային կանչ։ Ինչ բնույթի էին այդ կենցաղային կանչերը։ 3-ն էլ փակտուրային Վանաձոր քաղաքում։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այժմ եթերաժամանակի փոփոխություններից ավելի քույր հեռուստասերիալ այսուհետ մեր եթերում կարող եք դիտել ամեն օր 21:40-ին, իսկ արդեն սիրված Սիրո հաղթանակ հեռուստասերիալի եզրափակիչ սերիաները 18:50-ին։ Եղանակային կանխատեսումների մասին կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 17 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 10, ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 13, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 9, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 11, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 11, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 13, ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում այս վաղը։ Եվ այսպես հանրապետության տարածքում հունիսի 10-ից 11-ը շրջաններից գալի մասում 12-ին կեսօրից հետո եւ գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչեւ 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչեւ 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հունիսի 10-ից 12-ը էապես չի փոխվի։ Երևանում հունիսի 10-ից 11-ը երեկոյան ժամերին եւ գիշերվա առաջին կեսին սպասվում է անձրև ու ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։